շարմազանը թավշե հեղափոխություն է հայտարարել, որ սկսում է Նիկոլ Փաշինյանը, ինչպես կմեկնաբանեք։ Ոչ մի ձևով չեմ մեկնաբանում, ես ինչ ասել եմ, ինչ ասել եմ, Հայաստանը ոչ մի հեղափոխություն չկա, ի՞նչ հեղափոխություն։ Հասարակական ցուցարարներ հիմա շրջափակում են կառավարական ցուցարարների իրավունքն է ազատ երթեր կազմակերպել, ի՞նչ եք ուզում։ Պարտադրությունը փաստը Սերգ Սարգսյանը 10 տարվա ընթացքում աչք չբացել միտինգներից, քրիթերից, իր հանդեպ դժգոհություններից։ Աշխարհի ամենաժողովրդավարական երկրներում Միացյալ Նահանգներից մինչև Ֆրանսիա, որ հետևեք, միշտ միտինգներ են լինում։ Պատմաբեր է ձեզ համար, որ իսկ ավտոիտար երկրներում ոչ։ Եթե փորձեն կատարում պետական հիմնարկների շրջափակում, արդեն վնասներ են տարի դա ընդհանրելի է, ուրիշ բան է երթերը խաղաց։ Հեղափոխության կոչերին ո՞նց եք վերաբերվել։ Ընդհանրելի է հեղափոխություն, պետական հեղաշրջման կոչերը, դրանք պարզապես ընդհանրելի են, որի դեպքերը չկան։ Հեղափոխություն նրանք կարող են անել 22 թվականին սահմանադրությունով, իրենց սահմանադրական իրավունքը օգտագործելով և ազգային ժողովի ընտրությունների ժամանակ։ Ինչ է, եթե ասենք 1000 կամ 1500 մարդ միշտ կարող է բողոքավոր մարդ լինել, դուրս են գալի մեր երկրում որևէ գործ։ Եթե 1500 մարդ ընդամենը չի, այ բոլոր այդ ցուցարարների անվտանգությունն ապահովելու։ Իսկ ինչու հանրապետական իր աջակիցներին փողոց չի հանում, որպեսզի մարդիկ տեսնեն, որ Սերգ Սարգսյանին ավելի շատ մարդ է աջակցում։ Մենք քաղաքականությունը փողոց չենք անում, դրա համար կա ազգային ժողով։ Փողոցում պայքարող ժողովրդին ինչ կասեք, ձեր ուղերձը ո՞րն է։ Հանդարտություն։ Ընտրությունը այստեղ է, ոչ թե փողոցում։ Եթե փողոցում լիներ ընտրությունը, մենք կլինեինք փողոցում։ Ինձ թվում է, նրանց մեծ մասը մեզ է ընտրել, իսկ այն ամենամեծ մասը, որոնք ընտրել են, փողոցում կանգնած չեն։ Հազարներով մարդիկ փորձում են իրականացնել։ Դա դավաթ երևույթ է մեր իրականության համար, եւ ես կարծում եմ ամեն ինչ պիտի անել, որ ժողովուրդը այդպես ինչպես միշտ է եղել, այդպես չգնա դեպի տուն։ Դի համոզել մարդիկ զգան, որ իրողությունը ինչպիսին է, դի զգան, որ մեր պետությունը սահմանադրություն ունի, որ ազգային ժողովի իր կարգն ունի, եւ այդպես չէ, որ ամեն դեպքում միտինգներ կազմակերպեն, ենթադրենք ինձ, համար որոշեն, թե ով պիտի լինի վարչապետ։ Դա իմ իրավունքն է եւ իմ կուսակցության իրավունքն է, դրա համար միտինգ անում են, որպեսի չեմ հասկանում։ Անում են, որպեսի Սերգ Սարգսյանը չերկարաձգի իր իշխանությունը։ Դրա համար պիտի կարողանան ժամանակին լավ աշխատել եւ ունենալ ժողովուրդ ընտրողներ, գալ իշխանության, որպիսի իրենց ուզած մարդը դառնա վարչապետ։ Դու կարծում ես վատ են աշխատել, դրա համար չեն հասել հաջողության։ Իհարկե, ընդհանրապես խորհրդարան կարգին չեն մտելու, ոչ պիտի հաջողություն ունենալ, պիտի քաղաքական մեծամասնություն ունենային, որ կարողանային ընտրել իրենց վարչապետին։ Հիմա կարծես թե լարված իրավիճակներ կան, այսինքն ամեն ինչ պիտի արվի, համենայն դեպս մեր տեսակետն է, ամեն ինչ պիտի արվի, որպիսի այդպես մեծ բաներ չլինեն եւ այդպես արյունահեղություն, մոտեցումներ նման ձևավորումներ չլինեն այս պահին, բոլորիս մոտեցումը դա է։ Եթե քաղաքացիները իրացնում են իրենց իրավունքը սահմանադրության շրջանակներում, դա մեր քաղաքացիների իրավունքն է եւ որևէ իշխանություն պարտավոր է հարգել բոլոր այն գործողությունները, որոնք տեղավորվում են օրենքի եւ սահմանադրության շրջանակում։ Փաշինյանի իրավունքը ցանկացած քաղաքական ակտիվության գնալու, բայց կարծում եմ իմ խորհուրդը միշտ եղել է ընդդիմությանը, որ մնան օրենքների շրջանակում։ Հակառակ պարագայում իշխանությունները իրենց զինանոցը, որտեղ իրենք ուժեղ են, կարող են գործադրել, եւ սա չի լինի իօքուտ այդ շարժման։ Խաղ թավշյա հեղափոխություն է սկսում, սա ձեր կարծիքով Հայաստանում ինչ-որ արդյունքի կհասնի։ Արդեն քայլեր են կատարվել, որ խաղ թավշյայի մասին խոսելը մի քիչ խիստ չափազանցված կլինի։ Այդ որ մի երկրում է պետական շենքերի գրավումը խաղաղ թավշյա հեղափոխության մասին վկայում։ Ես նախ ուրախ եմ, որ մենք ունենք իսկապես քաղաքականապես ակտիվ հասարակություն, եւ սա առիթից առիթ դրսևորվում է։ Ես տեսնում եմ երիտասարդներ անկախության նոր սերունդ, որը պատրաստ է ընդվզելու այդ ոգին, պետք է պահպանել, դա չպետք է կուտրվի, որովհետև սա մեր մարդունակության հետ կապված խնդիր է։ Ձայնային հակներ են դու արդեն ուժը կիրառվում, դա կտրել չի ոգին։ Չէ, հակառակը ոգին ամրապնդել է, դի ընկալվի, որ այս ամեն ինչը բնականաբար
նաև կոփում է հասարակությանը, հետո նրանք իրենց փորձի վրա կհամոզվեն, որ ինչպես ավելի ճիշտ տրամաբանված խելամիտ գործ են։